Օրերս պետական եկամուտների կոմիտեում կահույքի արտադրության, ներմուծման եւ իրացման ոլորտում գործունեություն իրականացնող տնտեսվարողներն էին։ Նրանք կոմիտեի են հրավիրվել բաց երկխոսության եւ գործընկերային միջավայրում ոլորտի խնդիրները բարձրաձայնելու նպատակով։ Հավասար, արդար եւ մրցակցային միջավայրի ապահովում, հարկային մարմին հարկ վճարող գործընկերային միջավայրի ստեղծում եւ պահպանում։ Գործարարների հետ հանդիպումն այս խորագիրն ուներ։ Հավասար մրցակցային հնարավորություն ստեղծելու համար ինչ է պետք, ժողովուրդ ջան։ Պետք է որպեսզի հարկ վճարողները կամավոր կարգապահության մղվեն։ Այսինքն իրենք պետք է իրանց ցուցանիշները կարգավորեն։ Մենակ պատասխանատվության միջոցներ կիրառելով բերել կարգապահության դաշտ, բոլորիդ էլ հայտնի է, որ դա հնարավոր չի։ Հետևաբար պետք է կարգապահությունը կամավոր լինի, իսկ կամավոր կարգապահության հարկ վճարողներին մղելու գործիքներից մեկը երկխոսությունն է։ Կահույքի եւ առհասարակ բոլոր ոլորտներում հարկային կամավոր կարգապահության բարելավման ուղղված քայլերը պետք է շարունակական լինեն։ Շարունակաբար պետք է լավարկել նաեւ կոմիտեի վարչարական գործիքակազմը, ինչը հնարավորություն կտա հստակ տարանջատել կարգապահ հարկ վճարողներին ոչ կարգապահներից, արդյունքում բացառելով նաեւ անհարկի միջամտության դեպքերը։ Մեր համար շատ կարևոր է, որպեսզի յուրաքանչյուր ոլորտում հարկային կարգապահությունը կամ կամավոր կարգապահությունը զարգացնենք։ Հարկային կամավոր կարգապահության արմատավորման ճանապարհին կարևոր դերակատարում ունեն նաև ոլորտի առավել կարգապահ տնտեսվարողները, որպես օրինակ ծառայելով ստվերում գործող տնտեսվարողների համար։ Արդեն մենք մրցակցության մեջ ենք ոչ գրանցված, ոչ հավասար պայմաններում աշխատող սուբյեկտների հետ։ Հանդիպման ընթացքում գործարարները բարձրաձայնեցին ոլորտին բնորոշ խնդիրները, անդրադառնալով նաև օրենսդրական կարգավորումներին։ Նրանք հանդես եկան մի շարք առաջարկներով եւ դիտարկումներով։ Պետք մասնագետները հարցերի մի մասին տեղում պարզաբանեցին, իսկ մնացածը գույքագրեցին։ Հետագայում կոմիտեի լիազորությունների շրջանակում համապատասխան լուծումներ առաջարկելու նպատակով։ Կոմիտեի մասնագետները ներկաներին կոչ արեցին ՊԵԿ-ը դիտարկել որպես գործընկեր կառույց, որը պատրաստ է բիզնեսի հետ համատեղ վերլուծել ոլորտը, բացահայտել առկա խնդիրներն ու փորձել կարգավորել դրանք։ Ես խնդրեմ ուղղակի զուտ հարկային մարմնին, ինչպես ընդունված է շատ ոլորտներում կամ հարկ վճարողների մոտ, չընդունել որպես պատասխանատվության ենթարկող մարմնի։ Հարկային վարչարությունը իրանից ենթադրում է, ես ասեմ, հարկային վարչարությունը մենակ հարկային հսկողությունը չի։ Ներկաների բնորոշմամբ նման անմիջական մթնոլորտում անցկացված քննարկումները պետություն բիզնես փոխադարձ վստահության խթանման ուղղված կարևոր հարթակ են, ոլորտային խնդիրները համատեղ քննարկելու եւ կամավոր կարգապահությանը խոչընդոտող հնարավոր ռիսկերը վերհանելու համար։ Փորձում են մեզի լսել, դա կարծում եմ բավականին լավ քայլ է, եւ մենք առիթ ունեցանք մեր ոլորտի խնդիրներ բարձրաձայնել, հույսով եմ դրանք թե վարչարական եւ թե օրենսդրական լուծումները կստանան ապագայում։ Միջոցառման ավարտին կոմիտեի մասնագետները վերահաստատել են իրենց պատրաստակամությունը շարունակական երկխոսության եւ գործընկերային համագործակցության խորացման ուղղությամբ։